Ապրիլի 26-ին Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանն այցելել էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հադրութի շրջանի Արաքսավան գյուղ։ Առիթը երիտասարդական հավաքն էր, 200-ը Սյունիքից, 500-ը Արցախից խորագրով։ Նախաձեռնության հեղինակը հենց ինքը Սյունիքի մարզպետն էր, իսկ երիտասարդական հավաք կազմակերպելու միտքը հղացել էր Սիսիանում, քաղաքը Հանրապետության երիտասարդական մայրաքաղաք հրճակելու կապակցությամբ կազմակերպված միջոցառման ժամանակ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը ողջունեց Սյունիքի մարզպետի առաջարկը և գրեթե մեկ ամիս հետո կայացավ երիտասարդական հանդիպումը։ Երկկողմ հանդիպումը կայացավ Արաքսավանի կենտրոնում, որտեղ այս ընթացքում շինաշխատանքներ են ընթանում։ Իդեպ Արցախի նախագահը նույն օրը աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել Պաշտպանության բանակի հրամանատարական կազմի և ուժային կառույցների ներկայացուցիչների հետ, որտեղից անմիջապես եկել է երիտասարդների հետ հանդիպման։ Տանտիրոջ իրավունքով հյուրերին առաջինը ողջունեց Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Դիմելով Արցախը և Սյունիքը ներկայացնող մոտ 700 երիտասարդներին, Բակո Սահակյանը նշել է, որ լայնածավալ համապետական ծրագրերի իրականացումը մեծապես կախված է երիտասարդությունից։ Արցախի հանրապետության օրենսդիր և գործադիր մարմինների պատասխանատուները հատուկ ուշադրություն են ցուցաբերում այն շրջանների նկատմամբ, որոնք ունեն ռազմավարական նշանակություն մեր երկրի կյանքում։ Այդպիսի շրջաններից են Քաշաթաղի և Հադրութի շրջանները, հատկապես այդ երկու շրջանների հարավային հատվածները։ Մենք այստեղ իրականացնում ենք լայնազավալ աշխատանքներ, ինչպես և ժառանգել ենք մեր նախնիներից, մենք առաջին հերթին այստեղ կառուցում ենք դպրոցներ, կառուցում ենք նախադպրոցական հաստատություններ, որովհետև համոզված ենք, որ մենք, իբրև հայ ժողովրդի զավակներ, մեր կյանքը պիտի կառուցենք հենց դպրոցից սկսած, նախադպրոցական հաստատությունից սկսած։ Մենք այստեղ հոգատար վերաբերում ենք ցուցաբերում բոլոր այն ուժերի նկատմամբ, ովքեր իրենց պարտքն են համարում լինել այստեղ և այս հատվածում կրթել հային, մեր երկրի հայ զավակին։ Մենք իրականացնում ենք աշխատանքներ ենթակառուցվածքների ոլորտում, կառուցում ենք, բարեկարգում ենք ճանապարհներ, կառուցում ենք հիդրոէլեկտրակայաններ, ընդլայնում ենք կապի և հեռահաղորդակցության հնարավորությունները։ Մենք այս պահին աշխատանքներ ենք իրականացնում ժամանակակից կապով ապահովելու այս երկու շրջանները, ինչպիսին է նաև մալուխային կապի, ասել է թե ինտերնետ կապի հնարավորությունները։ Մենք աշխատանքներ ենք իրականացնում հաշվի առնելով պարենային անվտանգության կարևորությունը գյուղատնտեսության ոլորտում, և ես համոզված եմ, որ նրանք, ովքեր մի քիչ շուտ են այցելել Արաքսավան, հասցրել են արդեն ծանոթանալ, թե ինչպիսի աշխատանքներ են իրականացում գյուղատնտեսության ոլորտում։ Կողմնակից լինելով մեր երկրի համաչափ զարգացմանը, մենք հատուկ նշանակություն ենք տալիս մեր մշակութային կյանքին, և այս շրջանները հագեցած են նաև մշակութային կյանքով, որովհետև մենք չենք կարող ակնկալել մեր տնտեսության զարգացումը ապահովելու առանց մշակութային կյանքի, և մշակույթի պատասխանատուները ամեն ինչ անում են, որպեսզի այս շրջաններում և բոլոր նրանք, ովքեր ապրում են այս շրջաններում, որպեսզի նրանց կյանքը անպայման հագեցած լինի նաև այդ բաղադրիչով։ Ինչի շնորհիվ է մեզ հաջողվում այս աշխատանքները կատարել։ Անկասկած մեր կյանքում տեղ գտած այդ յուրահատուկ հիմքի շնորհիվ, որը մենք անվանել ենք Հայաստան, Արցախ, Սփյուռք Եռամիասնություն։ Այդ եռամիասնությունն է, որ նպաստել է մեզ դիմակայելու մեր կյանքի դժվարություններին, այդ եռամիասնությունն է, որ հնարավորություն է տվել մեզ պարտադրված պատերազմում հաղթանակով դուրս գալու, այդ եռամիասնությունն է, որ նպաստում է մեզ այսօր արձանագրելու մեր կյանքի հաջողությունները։ Եվ մենք մի կողմից հաղթահարելով մեր դժվարությունները, մյուս կողմից փաստ է նաև, որ ձեզ հետ միասին իրականացնում ենք ստեղծագործ աշխատանք։ Եվ
այս շրջաններում տեղ գտած աշխատանքները հենց փաստում են մեր այդ ստեղծագործ աշխատանքի արգայությունը։ Եվ այն, որ այսօր մեզ հետ այստեղ են մայր Հայաստանից այցելած մեր ընկերները, այն, որ այստեղ է Սյունիքից այցելած այդ զորամեավորումը երիտասարդների և Սյունիքի մարզպետի գլխավորությամբ, հենց նույնպես փաստն է այդ երամեացնության։ Բայց մենք ձեզ հետ միասին այստեղ ենք, որպեսզի մեկ անգամ ևս փառաբանենք բոլոր նրանց, ովքեր հնարավորություն են տալիս մեզ դիմակայելու մեր կյանքի դժվարություններին և արձանագրելու այս կամ այն հաջողությունները։ Դա մեր զինված ուժերն է։ Բոլոր նրանք, ովքեր ավելի քան 2 տասնամյակը իրականացնում են մարտական հերթապահություն, այո, կազմակերպելով այս միջոցառումը մենք նպատակ ենք հետապնդել մեկ անգամ ևս նրանց մեծարելու, մեկ անգամ ևս խոնարհվելու բոլոր այն ծնողների առջև, ովքեր տվել են և տալիս են հայրենիքի պաշտպաններ, և նրանք հավատարիմ լինելով իրենց նախնիների, հայրերի և պապերի պատգամներին, ընտրել են ամենասուրբ հարակելությունը, այն է հայրենիքի պաշտպանությունը։ Եվ մենք ուզում ենք այսօր ձեզ հետ միասին հիմք դնել, ինչպես նաև նրանք ամեն ինչ անում են մեր կյանքը ավելի անվտանգ դարձնելու, մենք էլ մասնակցենք նրանց ծառայությունը հարմարավետ, հետաքրքիր և անվտանգ դարձնելու։ Այդպիսի անհրաժեշտություն կա։ Ես մեզ բոլորիս բարի երդ եմ ցանկանում այս սրբազան առաքելությունը համատեղ կատարելու։ Արաքսավանի մեծ և փոքր բնակիչների անունից հյուրերին ողջունեց նաև փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը։ Հաշվի առնելով պատմական հայրենիքի այս հատվածի ռազմավարական նշանակությունը, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները Արաքսի հովտում իրականացնում են ծրագրեր, նպատակ ունենալով Արաքսի հովտի ամբողջ ներուժը ծառայեցնելու հայ ժողովրդի բարեկեցությանը, շենացնելու հայ զինվորի արյամբ ազատագրված պատմական հայրենիքի այս հատվածը, իսկ ամենակարևորը սատար լինելու հայ զինվորին, որը շարունակում է դիմակայել հակառակորդին, անառիկ պահելով Արցախի սահմանները։ Ռազմավարական այս աշխատանքներին սկիզբ է դրվել 2012 թվականին։ Կառուցվել է մոտ 50 կիլոմետր երկարության բարձր լարման հոսանքագիծ, վերականգնել է մոտ 48 կիլոմետր ռողոկման ջրատարներ, Արաքսավան բնակավայրում կառուցվել են 35 ժամանակավոր կացարաններ, Լեռնային Ղարաբաղի իշխանությունների աջակցությամբ ՀՀ-ում գործող Բերիություն ագրոտեխնիկական ընկերությունը հիմնել է ջուղատնտես սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որը մելիորատիվ աշխատանքներ է իրականացնում և տարեստարի ընդլայնում է ջուղատեսական նշանակության հողերը։ Ասել է, թե ստեղծվել են առաջնային նշանակության բոլոր ենթակառուցվածքները մեր հայրենակիցներին, հնարավորություն տալով մասնակիցը լինելու այստեղ իրականացվող աշխատանքներին։ Արաքսավան են վերաբնակեցվել Եղեգնաձորից, Գյումրիից, Արմավիրի մարզից, և այսօր լինելով Արաքսավանի մշտական բնակիչներ, մեր հայրենակիցները իրենց գործում մասնակցությունն են բերում իրականացվող բոլոր աշխատանքներին։ Պետական բյուջեի, գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի միջոցների, ինչպես նաև առանձին անհատների կողմից իրականացված մի քանի միլիարդ ներդրումներով այսօր Արաքսի հովտում մշակվում է 1000-ից ավելի գյուղատնտեսական հող։ Այսօր Արաքսավանում Արաքս Ֆրուտ ընկերությունը հիմնում է տոմատի գործարան, իր շուրջը համախմբելով Արաքսավանի բնակիչներին, որոնք աճեցնելու են բանջարաբոստանային մշակաբույսեր, մասնավորապես լոլիկ։ Հպարտությամբ կարող եմ ասել, որ 2014 թվականին էկոլոգիապես մաքուր տոմատի մածուկ է մատակարարվելու հայրենի սպառողներին։ Ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ 2014 թվականին հազարավոր տոննա հացահատիկ է մատակարարվելու Հայաստանի և Արցախի հալրաղացներին և անասնապահական տնտեսություններին։ Հաշվի առնելով Արաքսի հովտի ռազմավարական նշանակությունը, գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը շարունակելու է ներդրումներ կատարել, իրականացնելով մելիորատիվ աշխատանքներ, օգտագործողներին ազատելով հողի մշակման համար սկզբնական կապիտալի անհրաժեշտ բեռից։ Սյունիքի մարզպետի գլխավորած պատվիրակության մեջ էին մարզի քաղաքների ղեկավարներ և ուսումնական հաստատությունների տնօրեններ։ Վահե Հակոբյանը կարևորեց նման հանդիպումներն ու շփումները և առաջարկեց նույն ձևաչափով հանդիպում անցկացնել նաև Սյունիքում։ Անկասկած այս օրը պատմական է դառնալու։
մենք մեզ չենք ներելու, եթե այս համախմբումը ու թեև փոքրից ուշացած ձեռնարկը ավանդական չդարձնենք։ Ընդհանուր հայրենիքի դեպքում սյունեցի արցախցի աշխարհագրական սահմանումներ են, բայց մենք բոլորս հայ ենք և իրավունք չունենք չպայպայել այն ձեռքբերումը, որը զուգակցվեց մեր անկախությանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը մայր Հայաստանի, եթե կուզենաք, զավակն է, իսկ հայի ավանդապաշտ տեսակը, որը բնորոշ է առավելապես մեր տարածաշրջաններին, իրենից կտրում է գիտակցական զողողության է գնում, որ զավակը լավապրի։ Եվ անկախ բոլոր խնդիրներից մեզանում յուրաքանչյուրը իր բաժի մասնակցությունը պետք է ունենա Արցախի տան ամրացման սուրբ գործին։ Այս համոզմունքն ունեմ, պարոն նախագահ, և դրա համար ձեզ հետ միասին այս նախաձեռնության համահեղինակներից մեկն եմ և այստեղ եմ մոտեցումս նաև երիտասարդներին փոխանցելու համար։ Սիրելի երիտասարդներ, այսօրվա հանդիպումը լավագույն ռազմահայրենասիրական դասն է։ Այսօր ոչ թե վերացական, այլ ազատագրված մեր հայրենիքում ենք։ Ելույթի սկզբում նշել էի, որ հարկ է նման հանդիպումները դարձնել ավանդական։ Ուստի առաջարկում եմ հաջորդ հանդիպումը նույն ձևաչափով կազմակերպել նաև Սյունիքում։ Այնպես որ թող այս հանդիպումը ձեզ համար լինի նաև նոր ընկերությունների մեկնարկի օր ու դառնա մեծ բարեկամության սկիզբ։ Ցանկությունս, որ ձեզնից յուրաքանչյուրը զգա, որ ինքն էլ է հայրենիքի տերը, անկախ նրանից դա Հայաստանի թե Արցախի բնակավայրն է։ Եվ վերջում, համոզված եմ, որ մեր պատմական գրեթե ընդհանրական անցյալին այսօր մի նոր էջ ենք ավելացնում, որում հետագա գրառման իրավունքը ձերն է, երիտասարդ բարեկամներ, թող օրեն անվարի միայն լավ առիթները ու ամեն տարի փաստի խաղաղության ու մնայուն ձեռքբերումների մասին։ Հանդիպումն ավելի ջերմ ու մտերմիկ դարձնելու համար հավաքին մասնակից զինվորները հանդես եկան հայրենասիրական երգերով, նրանց միացան նաև տեղացի երիտասարդները։ Սրտես լուսայեկա հորահո ապան մատաղ ապուն տալուն կուչիր հոտաղ հորահո Հայրենասիրական երգերին հաջորդեցին արցախցի ու սյունեցի ուսանողների ելույթներն ու շնորհակալական խոսքերը։ Սա թերևս մեր երիտասարդության ամենամեծ ականակ խմբի այցելությունն է այս տարածաշրջան, որը վկայում է նրա ինչպես պատմամշակութային ու ռազմաքաղաքական կարևորության, այնպես նաև այն հզոր տնտեսական գոտի վերածելու մեր երկրի կառավարության ծրագրի մասին։ Դարեր շարունակ մեր ազգը մաքարել է ազատության համար։ Շնորհիվ մեր հայրերի Արցախի անկախությունը այլևս իրականություն է։ Ես ողջ երիտասարդության անունից շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ ազատ և անկախ Արցախ պարգևելու համար։ Սյունիքի անունից ցանկանում եմ խորին շնորհակալություն հայտնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մեծարգոն նախագահ պարոն Բակո Սահակյանին, Սյունիքի մարզպետ հարգարժան Վահե Հակոբյանին այս ուխտագնացությունը կազմակերպելու համար։ Այսօր մենք այստեղ ուխտի ենք եկել մեր հայրերի արյունով պահած հող։ Եկել ենք այստեղ, որ տեսնենք, թե ինչ մեծ բեր կա մեր ուսերին, ինչ պետք է մենք պահենք և պարտավոր ենք պահել։ Ուստի մենք պետք է գանք այստեղ, շնացնենք, որպիսի մեր ճշնամիներին ցույց տանք, թե ով է հայը։ Ուստի եկեք այսօր մի գեղեցիկ ավանդույթ տնենք և ամեն տարի այսօր հանդիպենք այստեղ Արաքսավանում։ Ձեր պապերը, մեր սերնդի եղբայրները, հայրերը, մայրերը ազատագրեցին այս հողը, ազատագրեցին, որպեսի մենք սրպագործենք, որպեսի դու երիտասարդները սրպագործեք այս հողը, հող, որը երբեք չի տրվելու դշնամուն, հող, որի վրա դարեր շարունակ մենք պետք է ապրենք և պարտավոր ենք։ Հայրենի հողի վրա հայերիս համախում միասնությունն է
մեր հայության հարատևությունը։ Երբեք կուլ չտանք այն խայցը, որ թշնամին է առաջարկում։ Մեր թշնամին 1000 տեղից մեզ ցանկանում է խոցել։ Ամենից առաջ պարակտերով մեր ուժերը, ամենից առաջ ասելով հայաստանցի, Ղարաբաղցի, Շիրակցի, Լորեցի, Սփյուռքահայ, Տեղացի, չկա այդպիսի բան, կա միայն հայ, հայ 1000 բան։ Միջոցառմանը մասնակցում էր նաև հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, հոգևոր հայրը իր օրհնանքը տվեց երիտասարդներին և աղոթք հղեց առաստված։ Այսօրվա ամենահազոր ուժը դա երիտասարդությունն է։ Երիտասարդը, որ սահմանն է պահում, և դուք սիրելի ուսանողներ, որ մեր ապագան եք։ Գեր ռազմավարական ծրագրի շուրջ ենք հավաքվել, հողը սիրում է իր հարազատ ծնած զավակին, մեր հողն է հային կարոտ էր, և մենք այսօր այստեղ ենք, մայր հողի վրա։ Օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցիանում քո, եկեսե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես հերկինս հևերգրի, սաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր, և թողում ես պարտիս մեր, որպես եմ մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիս մեզ ի փորձություն, այլ փրկիազ մեզ ի չարե, զիքո արքայություն և զորություն և փառք հավիտյանս հավիտենից ամեն, պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պայա և պահպանյա, Հայաստան և Արցախ Հանրապետություն քս մեր, բանակս և եկեղեցիս մեր, ժողովուրդս, երիտասարդությունս և ուխտս զայս, պայա և պահպանյա սուրբ և պատվական խաչիվդ քոյ խաղութիան, փրկյա և ազատիա մեզ, հերևիլ և աներևութ չնմյած, և արժանավորյա գողության, պարավորյոս կեզ, անդհորյա սուպ հոգվույթ, այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից ամեն, օրդնյալ եղերու կիշտուրացուր փոգվույն, երթայք ի խաղաղություն, ի աջողություն, և Տեր Իսուս Քրիստոս, եղեցին ձեզ, ան մեզ, ան ամենեսյանսս ամեն, օրդնյալ լինեք։ Միջոցառման պաշտոնական արարողությունից հետո Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանն ու Արցախի նախագահ Բակո Սահակյանը մի-մի ձեռք ընկեցին Արաքսավանում, որոնք կաճեն ու կմեծանան, իսկ բնակավայրը կշենանա։ Այնուհետև երկ շուրջ պար ճաշկերույթ, որից հետո հավաքի մասնակիցները միմյանց հրաժեշտ տվեցին հաջորդ անգամ Սյունիքում հանդիպելու ակնկալիքով։ Chantan vosofi, ayos tezum pidi, ale.